Եվ Խոսրով Հարությունյան, պարոն Հարությունյան, խնդրեմ։ Պարոն Զայնալյան, ես ուզում եմ սկսել իմ խոսքս կամ հարցս ձեր վերջի ֆրազով։ Մենք պատրաստ ենք քննարկել ցանկացած ողջամիտ առաջարկություն, որի արդյունքում ուրիշ գիրքը բարելավվի։ Ասացեք, խնդրեմ, այդ քննարկումները արդյոք կարելի է կատարել 24 ժամյա ռեժիմում։ Չեք գտնում, որ այս շտապողականությունը առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում ոչ միայն չի նպաստելու օրենսգիրքը բարելավելու առումով, այլև նույնիսկ հնարավորություն չի տալու քաղաքական ուժերի դիրքորոշումները մոտեցնելուն։ Մենք այս հարցադրումն ընչեցրել ենք, մասնավորապես ես, նաև ֆրակցիայի նիստում, երբ հանդիպում էր տեղի ունեցած Զորաբյանի, Արարատ Միրզոյանի հետ կներեք, և նույնիսկ իմ առաջարկ եմ հնչեցրել, խնդրեմ առաջին ընթերցումից հետո եկեք մի ժամանակ վերցնենք 2-3 օր, չեմ ասում մեկ ամիս, չեմ ասում կանոնակարգով նախատեսված ժամկետը, 2-3 օր առաջարկություններ հնչեցնենք, քննարկենք, ապա վերադառնանք երկրորդ ընթերցմանը։ Համաձայնենք, որ այս օրենսգրքի հետագայի համար և մեր քաղաքական զարգացումների հետագայի համար շատ էական է այս փուլում քաղաքական կոնսուլտացիաների առողջ բանակցությունների անցկացումը։ Դուք այդ հնարավորությունը մերժելով վտանգում եք նաև հետագա զարգացումները։ Թույլ տվեք այսպես նկատել։ Շնորհակալ եմ։ Պարոն Հարությունյան, մենք սոփեստաբար տրամադրված չենք, և այս 24 ժամյա ռեժիմը զուտ տեխնիկական հաշվարկի արդյունք է։ Արդյոք մենք կարող ենք այդ բոլոր նվազագույն ժամկետները գումարելով տեղավորվենք դեկտեմբերին արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու իրողության մեջ։ Արդյոք կարողանանք հասնել նրան, որ ընտրական օրենսգիրքը ընդունվի, ստորագրվի, հրապարակվի և հայտարարելուց առաջ այն տպագրված լինի։ Եթե մենք կարողանանք այս ամենը գումարել իրար և ստանալ պատուհան, ապա մենք պատրաստ ենք դա անելու։ Եթե մենք կարողանանք միասին կամ բոլոր փորձագետների հետ դրանք գումարել ու ստանալ այդ հնարավորությունը, մենք պատրաստ ենք։ Մեզ համար սկզբունքային չի, որ հենց հիմա այդ 24 ժամյա ռեժիմում անենք ու փակենք այս խնդիրը։ Եթե մենք կարողանանք դրանք իրար գումարել և ստանալ այդպիսի պատուհան, մենք պատրաստ ենք դա անել։ Կարող ենք անել, խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Պարոն Զեյնալյան, ես կարծում եմ այդ հարցի պատասխանը դուք պետք է հնչեցնեիք։ Ինչպես? Այդ հարցի պատասխանը դուք պետք է հնչեցնեիք։ Ես նորից գտնում եմ ցանկացած հնարավորություն քաղաքական դիրքորոշումները մոտեցնելու վերաբերյալ քաղաքական կոնսուլտացիաներ, օրենսդրության նկատմամբ քննարկումներ անցկացնելը շահեկան է օրենսգրքի և այդ քաղաքական հետընտրական կամ հետ ապագա քաղաքական զարգացումների համար։ Հետաբար միգուցե մի քանի րոպե իսկույն հաշվարկեք և ասեք այդ։ Ես կարկում եմ, խոսքը չի գնում մի քանի ամիս կամ մեկ ամիս կամ կանոնակարգով հետաձգել, այլ հաշվարկեք։ Ես համոզված եմ 3-4 օրը, օրինակ ենթադրենք երկրորդ ընթերցում անցկացնենք ուրբաթ օրը, 2 շաբթի օրը, 3 շաբթի օրը, այդ փաստաթուղթը արդեն ստորագրված կլինի, դուք էլ եք համաձայն, ես էլ եմ համոզված դրանում, ինչ է պատահել, բայց մենք հնարություն կունենք քննարկել։ Ընդմիջում ունենք վերցնելու քրեակությունից առաջ 20 րոպե։ Այո, պետք է պատգամավորական խմբերը վերցնի, խմբակցությունը պետք է վերցնի։ Պարոն Հարությունյան, պարոն Հարությունյան, ես կարծում եմ, եթե մենք հիմա խորհրդակցենք, հնարավորություն ձեռնվի ընդմիջում լինի քննարկումից առաջ, որպեսզի կարողանանք քննարկման արդյունքներով հայտարարությամբ կառավարությունը հանդես գա ազգային ժողովի ամբիոնից, հնարավոր է 2 օր կամ գուցե 3 օր պատուհան ստեղծել, եթե հնարավորություն կլինի ընդմիջման։ Ես վստահ եմ, որ դա դուք այդ առաջարկությունը անում եք այլ պատգամավորների աշխատելու համար, որովհետև դուք բարեխղճորեն աշխատել եք, ներկայացրել եք առաջարկությունը, ինչ ընդունվել է, այլ պատգամավորների իրենց սահմանադրական պարտականությունները կատարելու համար է, որ առաջարկում եք։ Եթե մենք հիմա ընդմիջման հնարավորություն ունենք, քննարկենք, գուցե նաև հանդես գանք այդպիսի հայտարարությամբ 2 կամ 3 օր ստեղծելու առումով։ Շատ լավ, աննախարշ։